Քննարկվող նախագիծը ըստ էության կարծում եմ հերթական քաղաքականության շարունակությունն է, ըստ ամբողջական գնահատման տեսանկյունից պետք է արձանագրենք, որ պետական ծառայողների, հանրային ծառայողների ներդրված միասնական վարչատրության համակարգը սկզբունքորեն խեղաթուրվում է, այսինքն ընտրովի մոտեցում ըստ ոլորտների սկզբից ուժայինների համար անհասկանալի հավելումներ, աշխատավարձի կրկնապատկում, հիմա էլ ասենք օրինակ հարկայինում հոսունություն կա հարկայինի համար եւ այլն։ Հիմա պարզ արձ առաջանում, ինչու էս նախագիծը չի քննարկվել սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում, որովհետեւ եթե դուք բարձրացնեք եւ նայեք, հենց այդ հանձնաժողովի հիմնական ոլորտներից մեկը պետական ծառայողների վարչատրության ոլորտն է, սա կարևոր հարցադրում է, որովհետև այդ միասնական համակարգը գործում աստիճան, գիտեք, խանգարում են ինձ, որ խոսում են, եթե արգելի գործընկերներ, մի խանգարեք։ Հա, ուրեմն երկրորդ կարևոր հարցը, այսինքն այստեղ բովանդակությունը վերաբերում է նախագծի վարչատրության աշխատավարձի հետ կապված, պետական ծառայողի աշխատավարձի հետ կապված հարաբերություններին։ Երկրորդ կարևոր խնդիրը, տեսեք, այդ որ դուք խառնել եք ամբողջ օրենսդրության վերաբերելի այսպես սահմանումները, հավելում, հավելավճար, պարգևատրում, դա տեխնիկական խնդիր չի, դա էական բովանդակային է, որովհետև չվերաբերվող հարաբերությունները կարգավորում եք, դրան չվերաբերող հարաբերությունները կարգավորում եք այդ նորմերով, անը դնում եք հավելում, անը դնում եք պարգևատրում, այստեղ կրկնություններ եւ այլն, եւ խախտվում է օրինակ այդ միասնական համակարգի գրեթե բոլոր սկզբունքները, համաչափության սկզբունքը, հավասար աշխատանքի դիմաց հավասար վարչատրության սկզբունքը, արդարության սկզբունքը եւ այլն։ Լինելու են հետևանքներ, բնականաբար դրանից բխող բազմաթիվ հետևանքներ, կարճ ասած դուք ուզում եք լուծել, երևի ուզում եք լուծել մի խնդիր, բայց առաջացնում եք բազմաթիվ համակարգային խնդիրներ։ Այսպիսի մոտեցմամբ միասնական համակարգը վարչատրության ոչ միայն աղճատվելու է, այլ նաև արդարացիորեն բարձրացվելու է մյուս ծառայողների կողմից այս անարդարության սկզբունքը, ով ասել, որ ֆինանսների նախարարության քաղցարայողը, որը մշակում է քաղաքականություն, որը դուք իրականացնում եք, ավելի պակաս արժեք է ստեղծում, քան ասենք օրինակ հարկային ծառայողը։ Եվ իմ կներեք, ավարտում եմ, դրան կուզենայի անպայման անդրադառնայիք, իմ հաշվարկներով, ձեր բերած նախագծով գրեթե կարելի է կրկնապատկել վարչատրությունը հարկային ծառայողի, եւ սա այն դեպքում, երբ որ օրենք ասում է, որ 30%-ից ավել այդ լրացուցիչ վարչատրությունը չպետք է կազմի հիմնական աշխատանվարձի նկատմամբ, եւ սա կարևորագույն սկզբունքներից մեկն է, որը ձեր նախագծով խախտվում է։